Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ։ Ասում են գոռգոռում ես, դրա համար լավ չենք լսում քեզ, հիմա որոշել եմ այսօր մի քիչ, Նիկոլ, քեզ ձեռ առնեմ։ Հիշում ես, չէ՞ ինձ։ 95 թվի։ Հիշում ես Կարենի շալվար հագնելդ։ Էդ էլ չես հիշում, Լենինականցի Կարենի, Հնչակյանից որ տարար էդ շալվարդ։ Դու ես խոսում բոթասներից։ Այ մտավոր հետամնաց։ Դու խոսում ես այնպիսի մարդուց, ով որ նախ քո երկրի կեսի չափով, որը որ դու հիմա կառավարում ես, Նիկոլստանի կեսի չափով երկիր ա գրավել, ու եթե նա բոբիկ էլ գար, հաղթած էր եկել։ Դու խոսում ես Արցախի նախագահի մասին, դու խոսում ես մի մարդու տղայի մասին, ում հայրը 20 տարի կաշվի գործարանի տնօրենն ա եղել, ու եթե նա իրանց նկյուղները ման գար, կարող էր քո համար մի 20 զույգ դեռ չօգտագործված բոթաս բերել։ Այ հետամնաց, մտավոր հետամնաց։ Իզուր չէր, որ ժամանակին, երբ որ դու ասում էիր, ես ամեն ինչ սկսում եմ իմ զրոյական կետից, ես ասում էի՝ բռնվեք, ժողովուրդ, սրա զրոյական կետը իրա ուղեղն ա, որը չկա։ Դու անընդհատ ինձ ապացուցում ես, ես արդեն էլ քո վրա ոչ գոռալ եմ կարողանում, ոչ։ Ես հիմա ուզում եմ քեզ հիշեցնել 95 թիվը։ Կոշիկներից չսկսեմ, որ ավելի վատ չզգաս, ռեզինե կալոշներից չսկսեմ, Նիկոլ։ Հիշում ես, չէ՞, որ ծիծակ կոշիկների մոդա կար, է, սրա նրա հագածն էիր հագնում։ Հիշեցնեմ շալվարդ կարկատած։ 5-րդ ՀՀШ-ի 5-րդ համագումարից առաջ։ Ում շալվարը հագար գնացիր ու ինչի հագար գնացիր, հիշում ես։ Ակադեմիայի շենքի նկյուղը, Հնչակյան տպարանը, Հնչակ թերթի։ Չխորանամ, չէ՞։ Ուրեմն ձենդ կտրի։ Ուրեմն մի փորձի հաչաս մի մարդու վրա, որի որ ոտքի փոշին չարժես։ Դու ո՞վ ես, որ Քոչարյան Ռոբերտի հասցեին ինչ-որ բան կարենաս հաչել։ Այ ճենջ, իսկականից ճենջ, այ ճենջոտ։ Հիմա թուրքերի փողերով մարդ եք դառել, թուրքերի փողերով խամաճիկություն եք անում, ու մի հատ էլ ինչ-որ բան եք փորձում, ինչ-որ ձեզ դրել եք ձեր երազած կինոյի տղու տեղը, արա։ Ինչ մնում է ձեր ներմուծած կոմբիկերին։ Ժողովուրդ, եթե դու երկրիդ ղեկին ընտրում ես անասուն, պատրաստ եղիր, նրա կերը կոմբիկերն ա։ Պատրաստ եղիր նրա հետ միասին ուտելու այդ կերը, որովհետև նա ուրիշ կեր չունի։ Ու բնական ա, որ նրա ներմուծած ցորենը պիտի լինի չորրորդ կարգի աղալու համար անասուններին, որովհետև իր շրջապատը միայն եզեր ու կովեր են, նրանց կերը միայն կոմբիկերն ա, իրանն էլ հետը։ Իսկ ինչ մնում է, Ադրբեջանով են բերել, սուտ ես խոսում էլի։ Նիկոլ, ընդհանրապես քո անվան հետադարձ անվանումը Լոկին, սկանդինավյան սուտասան այդ ստերի աստծո անունն ա, չէ՞, որ վերջում իրանց երկիրը կործանեց։ Դու էլ մեր երկիրն ես փորձում կործանես։ Քո լափի համար, ուրիշ ոչ մի բանի։ Այդ կոմբիկերը, ժողովուրդ, դու ես մեղավոր, որ հիմա պիտի ուտես, որովհետև դու հանդուրժում ես Նիկոլի նման ոչնչությանը, որովհետև քո ինքնասիրությունն ու պատիվը, ի տարբերություն այն 15%-իս, որ փորձում ենք գերվճարված, թուրքերից գերվճարված այդ քեմալական պայմանագրի անասունների այդ գոմը վերացնել երկրի ղեկից, դու դեռ լռած հանդուրժում ես այդ ամեն ինչը, դրա համար քո ուտելիքը կոմբիկերն ա։ Ու դու սուտ ես խոսում, որ Ադրբեջանով ես ներկրել։ Կա հավաստի աղբյուրներ, որ Աբխազիայով ես բերել։ Սուտ ես խոսում հերթական անգամ, փորձում ես ընտրություններից առաջ ինքդ քո դեմ ինչ բան ես, օպոզիցիա ես հայտարարել քեզ։ Կնիկդ ոնց էր, կնիկը չէ, այն անբարոյականդ։ Դե եթե 4 երեխա են բերում ապօրինի, առանց ամուսնացած չլինելով տղամարդու հետ, լավ, մի անգամը խաբվեց, երկրորդ անգամը, 4 անգամը չխաբվեց։ Այն անբարոյականդ, որ ասում ես դրել եք տիեզերական անբարոյական։ Բա ով ես դու, եթե տիեզերական անբարոյական չես, քո արարքները ո՞րն ա, Հակոբյան Աննա։ Էն անբարոյականդ, որ ասում ա, լեգենդարը իմ ամուսինն ա։ Ինչի դու ամուսին ունես, որ մի հատ էլ ինչ-որ բանական լինի։ Հա, լեգենդար տականք։ Էնվերից հետո հայ ազգը տենց տականք չէր տեսել։ Լեգենդար տականք ա, ճիշտ ա, լեգենդար սուտասան ա։ Մեկ-մեկ տենց ստեր ա ասում, ինքն էլ չի հավատում իրա ստերին։ Կոլիկ, դու մնացել ես, ես ասել եմ, չէ՞, էն նույն պերաշկի փախցնողը, քեզան դու կոստյումդ ինչքան էլ փոխվի, մեջի էշը նույնն ա։ Ոչ մի բանը դրանից չի փոխվելու։ Ինչ մնում ա քո ապաշխարելուն։ Դու պիտի 10 կյանք ապաշխարես, որ կարաս ապաշխարվես։ Մայր աթոռը բկիտ ա մնալու։ Քաղաքացիական պատերազմ ես հրահրում։ Քիչ ես լակել հայի արյուն։ Այ թուրքի ճուտ։ Որոշել ես հիմա գնալուցդ առաջ, անհայտանալուցդ առաջ ստեղծես կոնկրետ քաոս, որ կարողանաս ճղել, չի ստացվելու։ Էդ նույն էդ ումից մրսում ես, կրկնում եմ հիմա Ռոբերտ Քոչարյանի բառերը, փեշիցդ բռնած, փեշից, որտեւ դու փեշով ես, փեշիցդ բռնած քաշ ենք տալու դատարան։ Ու եթե բոլոր հոդվածներդ դատվես բոլոր հոդվածների տակ, որը որ դու մեզ հրամցրել ես, հիմա ինքդ ես մեզ մատուցել, չէ՞։ Ոչ թե բերթերով ու նկյուղներով, Կոլիկ, քեզ 10 կյանք չի հերիքելու, որպեսզի մսխես էն լափը, էն կոմբիկերը դատական, որը հիմա դու փորձում ես, որով փորձում ես խեղճացնել պայքարողներին։ Մի հատ եւս հարց, դու վախկոտ ես, ես դա գիտեմ, դու էլ գիտես։ Միլիցիա չլինեին, դու հիմա վաղուց արդեն էդ յաթրջիդ, որ խմում ես, էդ յաթրջի արաղը, դու ալկաշ ես, չէ՞, հին ալկաշ ես, գիտես։ Յաթրջիդ, որ դեղերիդ հետ ես խմում, էդ ցիկլադոլ-միկլադոլիդ հետ։ Լավ ա օգնում, ոնց որ լավ ա օգնում, հա, աչքիդ բաներ են երևում։ Այտենց արդեն գալյուցինացիաների մեջ ես ընկել։ Քեզ դրել ես ես իմ քո երազած տղու տեղը։ Անցել ես Ռուբիկոնը վաղուց արդեն, հետդարձի կետ չունես։ Դու հիմա նման ես շիմպանզեի նռնակով, որ մեկը պայթելու է, վաղ թե ուշ, ինչքան իրա հետ շատ մարդ տանի, այնքան իրա օգուտն ա։ Իսկ քո ՔՊ-ի այդ գոմը այնքան անասուն են կոնկրետ, այնքան ապուշ են, որ չեն հասկանում, որ դու իրենց կեղտոտում ես օր օրի ավելի շատ, որտեւ դու հին գործ տվող ես, մենակ գնալ չես սիրում, չէ՞, դժոխքում էլ պիտի ունենաս քո գոմը։ Իսկ ինչ վերաբերում է հիմա ընտրություններին, ինչ ես այնտեղ մեխակ ես, կակտուս ես, ինչ ես այդ Մեխակյանը։ Դու իհարկե ամոթ չունես, ես հիմա մտածում եմ, որ քեզ կոնկրետ ինչ որ կոմպրոմատով կոնկրետ կզցրել են, կներեք այդ ժողովրդական բառիս համար, բայց միայն այդ բառը կարա համահունչ լինի, որովհետև ոնց կարար մեխակի տղեն այդքան տականք լիներ։ Ես պրոստը մի քիչ մի փոքր դրվագով գիտեմ էլի, որ ախր ոնց կարա էր դու, լավ, հասկացանք, որ Հակոբյան Աննան կարա լինի, Հրաչիկի աղջիկը, որտեվ նա վիրավոր ընկերոջը թողեց, փախավ մարտադաշտում, բայց դու մեխակի տղեն ոնց կարաս լինես, արա, հələ մի հատ մորդ հարցրու, կարող այնտեղ գնացել ա ջաղաց մաղաց։ Այ ոչխար, հորդ գերեզմանի վրա ես թքում, ավելի լավ չի գնաս այդ կոմպրոմատի համար մի երկու տարի նստես։ Նիկոլ, ես ուզում եմ մի հատ հարց տամ քեզ, այն 15%-ը, որը որ քո մենթերից ու բերթերից չենք վախենում։ Նրանց ինչ ես անելու։ Թունավորելու ես, ինչպես թունավորեցիք ցորենը։ Չնայած, գիտես ինչն է ամենահետաքրքիրը, դու արդեն բոլորի կյանքն ես թունավորելու, այնքան շատ ա թույնը հիմա մեր երկրում, որ այդ թունավորված ցորենը դժվար թե քո ամբոխին, այնքան շատ թույն կա քո ՔՊ-ի մեջ, որ այդ կոմբիկերը թունավորած հաստատ նրանց ոչ մի բան չի անի։ Կռիսի տեղ պետք է լինի, որ քո ՔՊ-ն կարողանա ինչ-որ բան անել մենակ։ Իսկ այն ուղտին, որ արա դու տենց լավ կուրս ես վերցրել գործ տալու, չէ՞, այդքան ուղտ։ Էդ որ այդքան լավ գործ տվող ես, էդ կողքինիդ գործ տու, որ վաղը քո վրա գործ չտա։ Ալեն Սիմոնյան։ Ասել եմ մի անգամ, չէ՞։ Լավ ա Ռաֆիկը մեռած ա, թե չէ մի հատ էլ կմեռներ քո այդ էշություններից։ Դու ոնց կարաս, արա, ես զարմանում եմ, ոնց են այտես տղերքից այտես տղերք ծնվում։ Հիմա անդրադառնանք ձեր այդ կրթվելուն, չկրթվելուն, այդ բաներին։ Ուղղակի էլիտար պուտանկա, ուրիշ ոչ մի բան, որովհետև մենակ պուտանկան կարող է կոնկրետ գումար դնել իրա հետ ճաշի գնալու համար։ Մենք ձեզ խնդրում ենք, որ մեր եթերից նման բառեր պետք է Լավ, անբարոյական, հա։ Ես ուղղակի միջազգային բառով ասեցի Աննա Հակոբյանին, որովհետև նրա ճաշկերույթը մի միլիոն, էդ ուրա գնացել այդ փողերը։ Հա, ի դեպ, Նիկոլ, այն որ բան ես, փողեր ես, կոպեկ առ կոպեկ բերել, այնտեղ չգիտեմ, լումա առ լումա պետության բյուջե ես բերել, ուր ա այդ փողերը, կարալու ես դրանց հաշիվը տաս։ Կարալու ես հաշվարկածդ հաշիվը տաս։ Արա դու երկու էշիգարին բաժանել չգիտես, դու ո՞նց ես այդքանի տակից դուրս գալու։ Ընտրությունները Վաղարշապատում դառնալու է հիմք կամ ՔՊ-ին վերջնականապես ասելու, որ դու ոչ թե երկաթե մանդատ չունես, դու վաղուց արդեն թղթի մանդատ էլ չունես։ Դու մանդատ ուղղակի չունես։ Կամ հակառակը, ցույց ենք տալու, ցույց են տալու որոշ մասա, որ իրենք արժանի են այդ կոմբիկերին, որ թուրքերի այդ ամբողջ նվաստացումները եւ մնացած բաները կոնկրետ իրանց համար է, եւ որ այո, Նիկոլը մի բան էլ այդ ամբողին շատ է։ 15% փաստացի պայքարող լինի չլինի այս ամենի մեջ։ Ու հասկացեք վերջապես, ոչ մի աթոռ չկա, որ այդ աթոռի համար ինչ որ մեկը ինչ որ բան անի։ Որովհետև այդ աթոռը վաղուց Ալիևի տակն է։ Հիմա պետք է զրոյից երկիր սարքվի։ Հիմա պետք է գյուղ առ գյուղ, ոնց որ Նիկոլը պղծում է գյուղ առ գյուղ, այդպես պետք է գյուղ առ գյուղ մաքրվի, որովհետև այլընտրանք չունենք։ Ցորենից եք խոսում, տեսեք, բանա, պրոպագանդա, որ Ադրբեջանը այնքան իրանց բարեկամ է, իրանց, որտեղ մեզ չի կարա բարեկամ լինի։ Ադրբեջան ոնց կարա իմ որդու, իմ երեխու, իմ եղբոր, իմ հոր, իմ պապի դահիճը լինի ինձ եղբայր, կամ ընդհանրապես առանց թույնի ու առանց զենքի նրա հետ խոսել լինի։ Հիշեցնեմ, որ հացահատիկ մենք ստանում էինք Արցախից։ Ինչ ա ստացվում, ժողովուրդ, Նիկոլը ձեր հացը տվեց թուրքին, որ հիմա թուրքը ձեզ կտոր-կտոր լափ տա, կոմբիկեր տա։ Մաքուր ցորենը, մաքուր Արցախի հացը։ Սյունիքում տեղ գյուղ գնացեք, ես գնացել եմ։ Գնացեք, տեսեք։ Մեր պոստից մեր պոստ գնալու, նկարել եմ, անգամ ինտերնետում եմ թողել դա։ Մեր պոստից մեր պոստ գնալու համար պետք է թուրքը թույլ տա, թուրքի պոստով պետք է անցնենք։ Տեղ գյուղի պոստն ա։ Նիկոլ, քանի հեկտար ցորեն, ցանած ցորեն, լացում էին տեղ գյուղի ժողովուրդը, քանի հեկտար ցորեն ես թողել թուրքերին։ Ու հիմա դու ուզում ես կերցնես քո այդ ամբոխին, հուսամ այս անգամ գոնե չի ուտի այդ կոմբիկերդ։ Կերցնես ժողովրդին, որ թուրքերը, ադրբեջանցիները թշնամի չեն, այն 5000 երեխուն էլ չոլից էին կթել, հա։ Ամեն մեկը, ժողովուրդ, ձեզ հաշիվ տվեք, ամենակիչը երկու զավակ կունենար այդ տղաներից։ Այսինքն Նիկոլը սպանել է իր ասելով ոչ թե 5000 երիտասարդ, իր ասելով եմ ասում, իմ տվյալներով ավելի շատ ա զոհերը։ Կոնկրետ 44 օրյայինը գոնե։ Այլ երկու անգամ ավելի շատ անհայտ կորածները, գերիները չհամարած, չհաշված։ Ինչ մնում է Արցախյան էլիտային, որ ստիպված ա եղել գերության հանձնվելու, որպեսզի արցախցիները կարողանան գոնե ողջ դուրս գալ, որովհետև այլ ընտրանք չկար։ Նրանց Նիկոլը չի էլ բերի, չի էլ ուզում, Ալենը որ ասում էր, մենք այդ թեման փակել ենք, իհարկե փակել են, բա որ եկան քամակները, հիմա նորից ասելու են, չի կարելի եթերից այդ ձևի բառերով ասել։ Ախր ոնց չասես դրանց, որ եկան իրանց ճղելու են։ Որ եկան ճղելու են ձեզ, որովհետև գիտեն նրանք ճշմարտությունը։ Ես երկու օր առաջ իմ բանում, իմ կանալներով գցել եմ մի հատ, տղաները ինձ ուղարկել էին, մի հատ կարճ հարցազրույց Արայիկ Հարությունյանի։ Արայիկ Հարությունյանը աչքից լույսը չի, լավ գիտեք, բայց իր հարցազրույցը, որ ասում է, օգնություն եմ խնդրել, 10 օրա օգնություն չկա, հեռախոսազանգն ա գրանցած։ Նիկոլ, ու տենց հեռախոսազանգերի գրանցումներ շատ կա։ Արցախցիները ուղարկում են։ Դրա համար ես ուզում բերանս փակես, չէ՞, դրա համար ես դատարան տվել նորից։ Չես փակելու, Ոչ մեկիս բերանը չես փակել, որտեւ նրանք ովքեր արդեն դուրս են եկել քո դեմ, նրանք հետ չեն կանգնելու, նրանք այդ հայ գեն ունեցողներն են, որոնք չեն խառնվել թուրքական եւ այլ օտարամարմին ոչ մի գենի։ Ու դու մեզ չես լռեցնելու, ու դու քաղաքացիական պատերազմ էլ չես կարալու հրահրես։ Դրա համար ես չէ՞ Մայր Աթոռի վրա հարձակում ուզում։ Ինչ ես անում, ինչից ես դու խոսում։ Ինչ ա նշանակում մաքրել, մաքրազերծել։ Դու քեզ մի հատ մաքրի։ Վերջի անգամ երևի մոռացել էլ ես, երբ ես ինքդ քեզ մաքրել։ Դու ապաշխարելու իրավունք էլ չունես արդեն։ Մահմեդականը քրիստոնեական եկեղեցում ինչ ղալաթ անում։ Չէ, ինձ բացատրի, անցած անգամ հարցրել էին ինձ իմ ֆեյսբուքյան ալքով։ Ես եկած տեղից ասեցի, որտեղ եմ ես եղել կնքված։ Պրոսպեկտի Սուրբ Սարգիսում։ Ինձ ասա, դու որտեղ ես եղել կնքված։ Ասա, բացատրի, եթե դու կնունքով քրիստոնյա ես, ինչ ղալաթ ես անում կյանքի խոսք աղանդում, որ 1000 անգամ նկարել են, տեսել են քեզ ընդեղից դուրս գալուց։ Մի հատ էլ բացատրի, թե ոնց կարող ես լինել կնքված քրիստոնյա, եթե լինես, չկաս, ես համոզված եմ, որ չկաս, ու մեղքի մեջ ապրել, մեղքի մեջ ապրել, մի մարդու հետ շարունակել ապրել, մի մարդու հետ, ով որ քո կինը չի։ Ու ես զարմանում եմ նման ընդհանրապես իգական սեռի ներկայացուցիչների վրա, որ եթե այդ մարդը պատրաստ չի քեզ օրինականորեն ճանաչելու իրա կինը, կա երկու ելք՝ նրանից հրաժարվելու եւ ընդհանրապես բարեւ չտալու։ Դրա որտեւ դրա երրորդ ելքը չեմ տեսնում, եթե դու ինքնասիրություն ունես։ Ու դու շարունակում ես, որովհետեւ դուք հանցակիցներ եք։ Դուք դժվար ամուսիններ լինեք, բայց հանցակիցներ եք հաստատ։ Գործընկերներ եք, պարտնյոր շատ ա, այսպես ասած։ Ու շատ լավ եք խաղում ամեն մեկը ձեր դերը։ Ու էլ եթե ուրիշ զբաղեցնելու պահ չի լինում, սկսում ես մոմա բաները, գտնում ես ամեն գյուղում մի հատ տականք, հա, այն հարամիկի նման։ Հիմա էլ Խաչիկն ես որոշել պղծել, գնում ես թուրքերի սահման, որպեսզի քո թուրք գարդաշներին ասես, տեսեք, ես էլի եկեղեցի եմ պղծում, ձեր հրամանը ի կատար, էֆենդի Ալիև։ Դու ուղղակի գնում ես հաշվետվություն տալու քո երկրին, Ադրբեջանին, ուրիշ ոչ մի բան։ Հիմա մի երկու բառով ուզում եմ անդրադառնալ այն մտավորականներին, որոնք որ ասում են, որ մենք մշակույթին ենք միայն ծառայում, տուդա-սյուդա, ու գնում են Նիկոլի աջը համբուրելու։ Էն ինչ էր, Կարեն ինչան էր, էն ապելսին Կարենը, որ շիշ բռնողի դեմից էր գնում, այս Թալինի պատարագի ժամանակ, տենց կինոյի տղա ես խաղում։ Այդքան ինքնասիրություն չունեցար, հա, ձենդ կտրած եկար գնացիր, բայց ոչ մեկի աչքից չվրիպեցիր, ասեմ քեզ։ Մի հատ էլ այդ Մհեր Մեսրոպյանը, ինչ ա, այդ չստացված կերպարը, այն վաղտ որ դու քայլում էիր, ասում էի, թարիֆը մինչև վերջ, հա, մեր Արմենիայի մասին, Արմենիա չէ, արդեն մեր Ադրբեջանա վաղուց, բանա, այն ինչ էիր ասում, այն որ քայլելով Շորնուխից գալիս էիր, ասում էի, չստացված կերպարին, սաղ էլ ինձ ասում են, ինչ ես տենց ասում, խելոք տղա ա, խելոք խելոք եկավ մտավ Նիկոլի տակը, բավարարված ես հիմա, ասում ես, կանայք կան, որ չբավարարված են, տղամարդիկ էլ կան, որ չբավարարված են, եթե սեռափոխեն, բավարարված ես հիմա, երեմա Նիկոլը քեզ լավ ա բավարարել, որ տենց պլոտնի գնացիր, մտար տակը, կոնկրետ, թևի տակ մտար, կոնկրետ մտար, ու առանց սապուն քեզ օճառել պետք չէր, որտեւ լավ պլստրան տեսակ ես քո տեսակով։ Ես միշտ ասում էի, տղամարդը, որ կանացի մատներ ա ունեն, մեծ տղամարդկանցից հեռու խաղացեք, որտեւ դրա մեջ տղամարդկություն չկա։ Ու դու ապացուցեցիր եւս մի անգամ։ Շորնուխից որ քայլելով գալիս է, ասում է, թարիֆին մի հատ տաքսի ղրկեք, մեղք ա, այդ այդքան չի ձգելու։ Իտոգում իրոք ճիշտ էի, փաստորեն էլի իմ անտեր մնացած հետախույզի նյուխը ինձ չխաբեց։ Էլի ճիշտ դուրս եկա։ Արա մի բան արեք, որ ես սխալ դուրս գամ, էլի ինչ որ կանխատեսում եմ։ Այդքան չկա, մեջներդ այդքան մարդկային բան չկա, արա։ Հիմա էլ եկել ես բանա, հա, տենց մարդ ես դառել, մարդա մեջ ես ընկել, մի հատ էլ հələ մարդ ես փնովում, հա։ Էդ որոշել ես, որ Մհեր Արմենիա тебе не подходит, այ ռսի հացով մարդ դարձած, ռսի վրա հաչացող ապուշ մտավոր հետամնաց։ Հիմա էլ որոշել ես, որ Մհեր Արմենիան քեզ չի դզում, ավելի գլոբալ, ավելի տենց յուղոտ թիքա ես ուզում։ Հիմա Մհեր Ադրբեջան ես, թե ոնց։ Դու երևի այդ Թալինի դեպքից հետ, Թալինի այդ բանից հետո Մհեր Ադրբեջան վերցնես, որտեվ Արմենիա тебе больше не подходит, Մհեր։ Մեկը արդեն էլ չի լինի, չանցավ։ Անենց որ որոշի, դու հիմա ոնց ես, ազգանունդ ոնց ես փոխելու, երևի տենց Ալիև, Մալիև մի ինչ-որ բան դնես, կամ էլ, չգիտեմ, որոշի։ Բայց որ Մհեր Ադրբեջան ես, դու արդեն Թալինում դա կնքվել ես։ Կնունքով, այդ կարգազերծների կնունքով կնքված ես, սատանայական բոլոր օրենքներով։ Հա, ի դեպ, այնտեղ ես որ բան անեմ, որ երբ եւ իցե հանդիպենք, ես Ալլահ Ակբարիդ համար կասեմ ինչ կարելի է անել, որպես հին հետախույզ, որ թուրքերը քեզ գոնե հարեմում ընդունեն որպես եվնուխ, Մհերիկ։ Չգիտեմ, արդեն էլ խոսել էլ չի լինում, ու եթե ձեզ թվում է մենք պարապ ենք, գալիս ենք, խոսում ենք, գնում ենք, այդպես չի, ժողովուրդ։ Պրոստը մեկը պտի, որ կոնկրետ կետերով քեզ հրամցնի ու դու հասկանաս, որտեղ կոնկրետ ինչա կատարվում։ Հիմա Վաղարշապատը պաշտպանել ա պետք։ Մենք պետություն չունենալու ժամանակ ունեցել ենք Վաղարշապատ ու այդ Վաղարշապատը պաշտպանել ենք, որպեսզի ունենանք կրոն, ունենանք լեզու, ունենանք գիր գրականություն, լինենք ազգ։ Հիմա կրկին Վաղարշապատը պաշտպանել ա պետք։ Հիմա Նիկոլը մեր կրոնի վրա է հաչում, այդ թուրքի բիջը հաչում է մեր կրոնի վրա։ Ու ինքը հույս ունի դեռ, որ եթե Երևանում չկարողացավ իր այդ գերվճարված տենց քանի հարյուր հազարանոց մենթերով չկարողացավ սարքի քաղաքացիական պատերազմ, թույլ չտվինք։ Իրան թվում է էջմիածինցիք մի քիչ ավելի եկեղեցապաշտ են, ու դա կդառնա առիթ, որպեսզի արյուն թափի։ Չես անելու, Նիկոլ, դու դատով ես պատասխան տալու, Կոլիկ, լսում ես։ Կոլիկ, դու դատաստանով ես պատասխան տալու, քեզ չենք սատկացնելու, որովհետև էդ քո համար արքայություն կլինի։ Էդ քո համար արքայություն կլինի։ Ու քո կեղտոտած քեմալական պայմանագրի, Քեմալի պուճուրների ցանկացած կենդանի, մանր եղջերավոր, խոշոր եղջերավոր, բոլորդ պատասխան եք տալու։ Ձեր եղջյուրների չափսի համապատասխան, բոլորդ տալու եք պատասխան։ Ու այդ որ սենց շոուներ եք անում, որ ձեր կնքահայրերին աճեցնեք, տենց սարքեք եսի միլլա գիտի ում, որպեսզի հետ փոխանցեք մանիֆեստը նրանց, ոնց են ասում, դրոշը հետ փոխանցեք, դուք ձեր գործը արեցիք, ձեր փողը ստացաք, հիմա ով ձեզ բերել է, հետ եք ուզում փոխանցեք, չի ստացվելու։ Վաղուց արդեն բոլորի դիմակը ընկած է։ Մնում է մենակ հասկանանք ով ինչ է անելու, ում ծրագրերի մեջ ինչ է մտնում։ Ամփոփ եմ, ժողովուրդ ջան, Էջմիածնում պետք է անել ամեն ինչ, որպեսզի Ալամիկ քույլիկի, այսպես ասած, իրա թլոշ լեզվով, Արամիկի այդ կենդանաբանությունը, որ առանց վազելին որտեղով ասեք մտնում է առանց կրեմ, նա այդ անօճառ մտնողների Արամիկ քույրիկը, այսինքն Հանրապետություն կուսակցության, Նիկոլի կցորդ Հանրապետություն կուսակցության կենդանիները և ՔՊ-ի կենդանիները չանցնեն։ Հարկավոր է սատար լինել, որպեսզի օպոզիցիան կարողանա Էջմիածնում հաղթել։ Թեկուզ եթե դրանից հետո արժանանա Լենինականի բանի Գյումրիի քաղաքապետի այդ բանտարկություններին և այլն։ Կան տղերք Էջմիածնում, որոնք պատրաստ են անցնելու այդ Գողգոթայի ճանապարհը, միայն թե Էջմիածինը մնա հայկական, միայն թե Հայաստանը մնա քրիստոնեական։ Հիմա արդեն նորից կրկին մեր դաշինքի Մայր Հայաստանի վրա է նորից եղել, մեր բլոգերին են էլի տարել։ В общем, դրանք լրիվ մանրուքներ են, բայց ամենակարևորը Մայր Աթոռի վրա հարձակում է սպասում Նիկոլա թուրքերի կողմից։ Հարկավոր է հաղթել Էջմիածնում, որպեսզի Մայրաթոռը մնա հայկական, որպեսզի մենք մնանք քրիստոնյա հայեր, որպեսզի մենք ունենանք Հայաստան, հայախոս, հայապաշտ Հայաստան։ Ու հերիք ա Նիկոլի ստերը դնեք քննարկումների։ Ժողովուրդ, ես խնդրում եմ բոլորիս, հա, մենք քննարկում ենք եւ այլն, բայց եկեք համացանցերում դրա ռոժը չդնենք, ինչքան շատ ենք արծարծում, այնքան ոգևորվում է այդ Ազրայելի կենդանին, այդ սատանի ճուտը, այնքան ավելի ա ոգևորվում, որտեւ իրան թվում ա իրա ուզածը ստացվեց, մեզ հանեց ափերից։ Չէ, Նիկոլ, դու մեզ ափերից չես հանելու։ Այդ կարկատած շալվարդ էլ, վերջում էլի այդ նույն Կարինից վերցրած կարկատած շալվարդ ա մնալու։ Անենց որ ոչ մի բան չի փոխվել։ Դու էն նույն Վանոյի Կոլիկն ես։ Ինչ էլ անես, դրանից էն կողմ չի լինելու։ Ժողովուրդ, աչալուրջ լինենք, սատար լինենք մեր կրոնին, մեր երկրին ու չտրվենք Նիկոլի հերթական մանիպուլյացիոն ստերին։